Իսրայելը, Սինգապուրն ու Հայաստանը 5 տարի անընդմեջ մնում են աշխարհի 3 ամենառազմականացված երկրները։ Հայաստանն ավելի քան 150 երկրների շարքում 3-րդ տեղն է զբաղեցրել համաշխարհային ռազմականացվածության ինդեքս 2017 թվականի շում։ Բոնի կոնվերսիայի միջազգային կենտրոնի զեկույցի համաձայն ամենառազմականացված երկիրն Իսրայելն է, որին հաջորդում է Սինգապուրը։ Հայաստանին վարկանի շում հաջորդում է Ռուսաստանը, Հարավային Կորեան, Քուեյթը, Հորդանանը, Կիպրոսը, Հունաստանը և Բրունեյը։ Ընդ որում Հայաստանն ամենառազմականացված երկիրն է նաև Եվրոպայում։ Մայրցամաքում 2-րդ տեղում Ռուսաստանն է, 3-րդ տեղում Կիպրոսը, 4-րդ հորիզոնականում Հունաստանը։ Զեկույցները կազմվում են հազար շնչին հասնող զինվորականների, ռազմական ծախսեր, առողջապահության ծախսեր հարաբերակցության, զինվորականների քանակի ու ծանր սպառազինության քանակի ցուցանիշների հիման վրա։ Ադրբեջանը վարկանի շում նահանջել է 2 կետով, 2017-ին զբաղեցնելով 11-րդ տեղը, 2016-ին 9-րդ տեղի փոխարեն։ 2017 թվականին Հայաստանի ՀՆԱ-ի 5.8%-ը ուղղվել է ռազմական ծախսերին, Ադրբեջանի դեպքում այս թիվը կազմում է 5.7%։ Զեկույցում նշվում է, որ Հայաստանը և Ադրբեջանը պայմանավորված Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ մեծ ռեսուրսներ են հատկացնում երկրների զինված ուժերի արդիականացման համար։ 2007-ից 2009 թվականներին Հայաստանը ռազմականացվածությամբ աշխարհում 8-րդն էր, 2010-ից 2012 թվականներին 4-րդը, 2013-ից ի վեր Հայաստանը գտնվում է ամենառազմականացված երկրների 3-րդ հորիզոնականում, Իսրայելը և Սինգապուրն ամենառազմականացված երկրներն են աշխարհում 2007 թվականից ի վեր։ Համաշխարհային ռազմականացվածության ինդեքս 2017-ում Հայաստանի գրաված դիրքի և աշխարհի մասշտաբով դրա կարևորության մասին զրուցել ենք ռազմական փորձագետ Տարոն Հովանիսյանի հետ։ Նախ նշեմ, որ այնպես չէ, այս կենտրոնի տրամադրած տվյալները ամբողջությամբ 100%-ով ճիշտ են, ամեն դեպքում այդտեղ ճշմարտության հատիկը կա, այսպես ասած, դա այն է, որ Հայաստանը իր համախառն ներքին արտադրանքի համեմատ բավականին մեծ գումարներ է ծախսում ռազմական ոլորտը զարգացնելու համար, ըստ որում համեմատաբար շատ ավելի շատ, քան աշխարհում շատ երկրներ, ըստ այդմ 3-րդ հորիզոնականն է։ Մասամբ նաև մենք հենց պարտադրված ենք նաև մեր իրավիճակից ելնելով նման ռազմական ծախսերի գնալ, այստեղ ամենակարևորը մեր ռազմավարությունում, մարտավարությունում զինվելու, սպառազինվելու այն է, որ մենք ոչ թե նախապատրաստվում ենք զուտ այսօրվա հնարավոր ռազմական որոշակի արճակատմանը, այլ նաև մի քանի տարվա պլանով, այս վերջին տարիներին մասնավորապես նավթի գնի անկումները ցույց տվեցին, որ Ադրբեջանի ռազմական ոլորտը ևս 80-90%-ով նույնիսկ կախված է նավթից եկող գումարներից։ Ադրբեջանի ռազմական բյուջեն դոլարային փոխարժեքով նույնիսկ 2018 թվականի համար առաջարկվողը շատ ավելի ցածր է, քան 2011-12 թվականներին։ Մենք զիջում ենք Սինգապուրին եւ Իսրայելին, ինչ եք կարծում, հնարավոր է առաջիկա տարիներում նաեւ գերազանցենք նրանց։ Չեմ կարծում, թե մենք խնդիր ունենք Սինգապուրի կամ Իսրայելի հետ մրցելու կամ այդ ցուցանիշով իրենցից անցնելու, որովհետև մենք ինչքան մեր արտադրանքի համեմատ շատ ավելացնենք ռազմական ոլորտի ծախսերը, այդքան մեր տնտեսությունն է որոշակի առումով, սոցիալական վիճակն է որոշակի առումով դժվարելու, մենք սպառազինության մրցավազքի մեջ ընկնելու խնդիր չունենք։ Մեր խնդիրը խելացի սպառազինվելն է, մենք նույնիսկ խնդիր չունենք այս պահին հարձակվելու, մեր խնդիրը խելացի պաշտպանվելն է։